Sona Ghazaryan ametsek. Կառավարության հարգելի անդամներ, Մեծարգոպան վարչապետ, հարցս ուղղում եմ ձեզ։ Հարցս վերաբերում է խաղաղության պայմանագրին, մտապահելով այն, ինչ դուք ասացիք, եւ ոչ առաջին անգամ իրականում Տիկին Ջուղակյանի հարցինի պատասխան, ունենալով այն բանակցային փաթեթը, հա, բանակցային պատմությունը, որ մենք ունենք, մենք գիտակցում ենք, որ դա իր արտացոլանքն է ստանալու նաև խաղաղության պայմանագրում։ Վերջերս էլ Ադրբեջանի նախագահն իր խոսքում ասել է, որ այժմ բանակցությունները Հայաստանի հետ գնում են երկու ուղություններով։ Առաջինը իր նկարագրմամբ, իր ուրեմն բարամթերքով, դա Լեռնային Ղարաբաղի բնակչության վերաինտեգրման հարցն է, եւ երկրորդը արդեն Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների հաստատման եւ խաղաղության պայմանագիրն է։ Ես ուզում եմ, որպեսզի մենք այս ամբյոնից խոսենք, թե արդյոք մենք տարանջատում ենք երկու հարցերը եւ ինչ փուլում է գտնվում հիմա խաղաղության պայմանագիրն ինքնին։ Հարցինքը պատասխանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Հորիս ձեզ, հարգելի խորհրդարան, Տիկին Ղազարյան, ի պատասխան ձեր հարցի ես կարող եմ վերահաստատել եւս մեկ անգամ արձանագրել հայկական կողմի դիրքորոշումը, այն է Բաքու Ստեփանակերտ երկխոսության միջազգային մեխանիզմի շրջանակներում պետք է հասցեագրվեն, լուծում գտնեն, կարգավորվեն Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքներն ու անվտանգությունը, դրանց առնչվող հարցերը։ Անշուշտ ակնհայտորեն այս խնդիրը կամ խնդիրների խումբը Հայաստան-Ադրբեջան կարգավորման մեծ գործընթացի մաս են, մենք այս մասին առաջին անգամ չէ, որ ասում ենք, ընդհանուր վերջնական կարգավորումը, տարածաշրջանում երկարատև խաղաղության և կայունության հաստատումը առանց Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների և անվտանգության խնդիրների հասցեագրման մենք իրատեսական չենք համարում։ Խնդրեմ արձագանք։ Եվ պարոն Միրզոյան, քանի որ դուք մտեցաք ամբյոնին, երկրորդ հարցս կվերաբերի արդեն արտգործնախարարին Ադրբեջանի, ով շարունակաբար մեզ է մեղադրում ապակառուցողականության մեջ, թերևս չնայած, որ Հայաստանի Հանրապետությունը մասնակցում է բանակցություններին և դրանի պատասխան ստանում է չբանակցություններ, այսինքն սպանված հայրենակիցներ, հարձակումներ Հայաստանի սուվերեն տարածքի վրա, բայց այսօր իր խոսքում Ջերում Բայրամովը նշել է, որ միջազգայինները ճնշում են գործադրում մեր վրա, որպեսզի մենք վերադառնանք բանակցություններին։ Ես սա անրողջություն կգնահատի առնվազն, որովհետև գոնե ունենք այն երեկվա միջադեպն էլ հերթական, որտեղ որ հարձակում է տեղ ունեցել մեր սուվերեն տարածքի վրա, եթե դուք ցանկություն ունեք արձագանքելու այս անհասկանալի դիրքորոշմանը, խնդրեմ հարթակ ձերն է։ Տիկին Ղազարյան, ոչ իբրև մեկնաբանություն կամ արձագանք, այլ իբրև օբյեկտիվ իրականություն և մեր խոսույթը այդ իրականության կապակցությամբ, և կրկին սա առաջի անգամ չի, որ ես այս մասին խոսում, այդ թվում և այս ամբյոնից, իսկ այդ օբյեկտիվ իրականություն հետևյալն է։ Մենք հետաձգել ենք մեր վերջին նախատեսված հանդիպում, այն պետք է տեղի ունենար Մոսկվայում անցած տարվա տարեվերջին, և այդ հետաձգումը պայմանավորված է եղել Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակման հետևանքով ստեղծված իրավիճակով։ Ես կրկնում եմ, այստեղ առանցքայինը նաև հետաձգել բառը, և մենք պատրաստ ենք այժմ վերսկսել հանդիպումները, նաև այդ քննարկումները, բայց նաև ուզում եմ ասել, նույնիսկ հանդիպման հետաձգման պարագայում կամ պայմաններում ըստ էության բանակցային գործընթացը երբեք չի ընդհատվել։ Սա չափազանց կարևոր է արձանագրել։ Այդ հանդիպման հետաձգումից հետո մենք արդեն մի քանի անգամ փոխանակել ենք խաղաղության պայմանագրի առաջարկների կամ տեքստի կամ նախագծի շուրջ մեր և իրենց խմբագրական առաջարկները, մենք ունեցել ենք ուղիղ կամ միջնորդավորված քննարկումներ, այդ թվում և այդ փաստաթղթով կամ գրավոր կերպով, և այժմ, այո, տարբեր
գործընկերների, միջնորդ գործընկերների, տարածաշրջանում խաղաղությամբ, կայունությամբ հետաքրված գործընկերների կողմից եւ մշտապես այս ընթացքում պարբերաբար հնչեցվել են առաջարկներ կազմակերպել կրկին մեր հանդիպումները, այժմ էլ ունենք այդ հանդիպումների առաջարկներ եւ առաջիկայում այդպիսի հանդիպումներ այո տեղի կունենան։ Շնորհակալ եմ։ Զարմի Բաթոյան, համեցեք։ Կառավարության հարգելի անդամներ,